Կպական Նարեկզայնալյանը համաձայն չէ հնչեցված տեսակետին թե Հայաստանը որևէ կայլ չի ձեռնարկում Ադրբեջանի կողմից Հակարի գամրջի վրա անցակետի տեղադրման կայլը կանխելու համար, ավելին նրա համոզվում ձեռնարկվում են գործուն և տեսանելի կայլեր։ Իբրև ասվածի հավաստում, Պաղամովը վկայաբերեց արթաադատության միջազգային դատարանի կողմից Լաչինի միջանցքն անհապաղ ցածելու վերաբերյալ որոշումը, որը պարտադիր կատարման յենթակա ակտ է։ Ադրբեջանի կողմից դեր տարվա չիրականացվել, բայց եւ այնպես դիվանագիտական հարաբերությունները շատ ակտիվ, նաեւ parlamentական դիվանագիտությունը եւ ԱԳՆ շատ ակտիվ աշխատում են այդ ուղությամ։ Ձրագրողները հետաքրքրվեցին, արդյոք դա բավարար է կարելի է ցարել, որ Արցախը կարող է լինել ադրբեջանի գազում։ Գույ체 եւ բավարար պայման չէ, բայց ակտիվ դիվանագիտական դաշտում դա առայժմ միա գործիքն է, որով հնարավոր է ճնշում գործադրել Ադրբեջանի վրա եւ հասնել լաչինի միջանցքի հարցի քարքավորմանը նշ[:] պատգամավորը։ Միջազգային գործընկերները ըստեյցիան ըստեյցիան այո հասկանում են, գիտակցում են եւ իրենք եւս քայլեր են ձեռնարկում։ եւ իրենց գործը եւս դիվանագիտական դիվերնեկտական գործիքների միջոցով, դիվանագիտական խողովակներով հարցի լուսման հասնելու։ Մենք բոլոր ջանքերը գործադրում ենք, որbizի անվտանգային հարցերը լինեն պատշաճ մակարդակի վրա եւ կապը Հայաստանի հետ լինի անխափան։ ՔՊ-ը նաեւ հիշեցրել է, որ այդ հատվածը նոեմբերի 9-ի հայտարարությամբ ռուս խաղաղապահների իրավասության շրջանակում է ու նրանք փորձում են հնարավորինս արագ հարցը կարգավորել, բայց թե որքանով կստացվի աջակմնավորը պատասխանել չկարողացավ։ Իրենց անելիկն է, բայց այնպես Հայաստան Հանրապետությունը եւս այդ mass-ով քննարկումներ ծավալում են Եվրոսկորց եվ ունկերների հետ եւ Եվրոպական դորցունկերի հետ Նարեկ Զեինալյանը վստահեցրեց գործադրվում են առավելագույն ջանքերը հարցը խաղաղ ճանապարով եւ երկարաժամ կետ լուծելու համար Միջդեր Հայաստան խմբակցության աջակմամուր Արմենուհի Կյուրեգյանի անկալմամ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը Ղարաբաղյան հիմնախնդրի լուծումը մանր քաղաքական հարցը դիտարկում րան հարցը հարումանում են առօրյական խնդիրների լուծման իրᱥ ճանապարհները, ընդ որում այդ լուծումների այդ ճանապարհները որ առաջարկում են ոչ խորքային վերլուծությամբ։ Քննարկողներին մասնակցելու զբաց ընդդիմությունն ինչ է անում Արցախի փրկության համար, հատկապես այն պարագայում երկիշխանության հետ գործողումների է մեկնում։ Հայաստան-Ֆրանսիա բարեկամական Ֆրանսիա բարեկամական խմբի հանդիպումների ժամանակ ընդհանմեն ներկայացվելու է ԻՆԿՓ պխմբակցության ծրագրավորների կողմից։ Այսինքն այդ հարցերի այդ սեղանին քննարկվելու եւ ցեղանին դրվելու էր միայն նրանց տեսակետը։ Իսկ իմ ներկայությունը այնտեղ այն առավելությունը ելես, որ ներկայացված նաեւ անդիմության տեսակետը, ներկայացվեց իրենց տեսակետի ցնանցությունը։ Անդրադառնալով Վարչապետի Պաշտոնից Նիկոլ Փաշինյանի հրաժարական պահանջին՝ падգամավորը ընդգծեց. անդիմադիրները շարունակում են նույնը պահանջել։ Տաթևիկ Աբրահամյան, Ժամլ լրատվական։